Քաղաքականությունը նման չէ մաթեմատիկայի, երբ երկու միավորներ համախմբում են եւ այդ միավորումը բերում է ավելի շատ ձայներ։ Մաթեմատիկոս եւ նախկին պատգամավոր Լարիսա Ալավերդյանը արդեն ընտրություններից հետո է վեր լուծում ժառանգություն եւ ազատ դեմոկրատներ դաշինքի արդյունավետությունը։ Դու բերում ես մի նոր թիմ, անգամ հրաշալի անձնավորություններով, բայց դու չես աշխատել իրենց հետ հասարակության առջև, այդ թիմը այն վստահության քվեն, որը դու ձեր քեզ բերել, չի վայելու։ Եվ ես ափսոսում եմ, կրկնում եմ։ Նա առաջարկում է սպասել եւ տեսնել, թե ինչ է եկել խորհրդարան ժառանգության ցուցակով, եւ արդյոք նրանք կարող են անել այն, ինչ անում է ժառանգությունը 4-րդ գումարման խորհրդարանում։ Նա չի տխրել այն փաստից, որ խորհրդարանում չի լինելու։ Փոխարենը շատ է ափսոսում, որ իր գործընկերները Սյոպա Սաֆարյանը, Արմեն Մարտիրոսյանը, Անահիտ Բախշյանը պատգամավոր չեն։ Նրա համար անհասկանալի է նաև խոսակցություններն այն մասին, թե պատգամավոր Զավրի Փոստանջանին եւ նաեւ մի քանիսին առաջարկում են հրաժարվել պատգամավորական մանդատից։ Դա այն մարդիկ չեն, որոնց հանդեպ կարելի է պայման դնել։ Դրանք ինքնուրույն վերին աստիճանի յուրահատուկ ամեն մեկը, պես քաղաքական ասեմ, թե մարդկային դիմագիծ ունեցող մարդիկ են։ Ժառանգության նախկին պատգամավորը հույս ունի, որ կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանեսյանը կպահի այն քաղաքական գիծը, որով առաջնորդվել է վերջին տարիներին, թեև դժգոհության առից նա արդեն ունի։ Պետք է հուսանք, որ ասենք նախընտրական իմ կարծիքով տեխնոլոգիաները ես ինքս չեմ գնահատում դրական, բայց չեմ կարծում, որ փոխվել է իր գաղափարախոսությունը, եւ վերջում այստեղ կա տարբերություն, ես դա հստակեցնեմ։ Ինչ վերաբերում է մայիսի 6-ին կայացած ընտրություններին, նա հուսով է, որ իրենց որակով նման ընտրությունները վերջինը կլինեն՝ սև տեխնոլոգիաների, պխտոր մեթոդների եւ հասարակության միամտության առումով։ Դա ոչ այնքան իշխանությունների համար քննություն է, ինչքան քաղաքացիական հասարակության։ Ես կցանկանայի, որ մենք բոլորս ավելի ստապ մոտենայինք այն բոլոր խնդիրներին, որոնք հնչեցվում են։ Իսկ Լարիսա Ալավերդյանն արդեն լավ առաջարկ է ստացել Սլավոնական համասարանից։ Երջանիկ է, որ դասավանդելու է եւ շփվելու է բազմաթիվ երիտասարդների հետ, բայց նաեւ հետեւելու է նախկին խմբակցության աշխատանքներին եւ հուսով է, որ չի հիասթափվելու։ Կարեն Մանգասարյան, Երկիրն այսօր։